Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի մարտի 11-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները, միշտ օրակարգին անդրադառնալը, պիտի ցավով նշեմ, որ բավական երկարատև ընդմիջումից հետո մենք նոր տիպի կորոնավիրուսի մեկօրյա նոր դեպքերի էական աճ ունենք եւ 700-ից ավել ունենք մեկ օրվա դրական ախտորոշված, Տիկին Ավանեսյան, կխնդրեմ ավելի մանրամասն ներկայացնել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, երեկ իրականացվել է 4285 թեստավորում, որից դրական է եղել 748-ը։ Ինչպես եւ կանխատեսում էինք անցած շաբաթ, մենք ունենք բավական աճ հիվանդացության։ Այս պահին մեր ակտիվ դեպքերի թիվը 6772-ն է, որոնցից 901-ը հոսպիտալացված են։ Մենք այս պահին ունենք ծավալված 9 բժշկական կենտրոններ, որոնք սպասարկում են կովիդ պացիենտների եւ ներկայումս ազատ մոտ 100 մահճակալ ունենք։ Այս օրերին եւս շարունակում ենք ծավալման աշխատանքները, ընթացս տեսնելով աճի տեմպը, բայց ուզում եմ զգուշացնել, որ իհարկե մահճակալների թիվը անսպառ չէ եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի մեր հիվանդների թիվը ավել չլինի այն կարողություններից, որոնք որ մենք ունենք եւ չունենանք էլի պացիենտներ, ովքեր որ հիվանդ կլինեն, տանը կմնան եւ հնարավորություն չեն ունենա հոսպիտալացվելու։ Ամեն դեպքում այդ խնդիրը լուծելու ձևը եւ տարբերակը այն է, որ մենք բոլորս հակահամաճարակային կանոնները մաքսիմալ պահենք եւ պետք է մեր խնդիրը լինի, որ մենք շարժվենք այն ճանապարհով, որ լրացուցիչ սահմանափակումներ սահմանելու անհրաժեշտություն չլինի։ Ես խնդրում եմ կոչ եմ անում մեր հանրությանը, մեր ժողովրդին առանձնահատուկ ուշադրություն դարձնել խնդրի վրա, որովհետև մեզնից յուրաքանչյուրի անհատական մոտեցումը էական նշանակություն է ունենալու այս հարցում, ինչ վերաբերում է առողջապահական հզորությունների ծավալմանը, մենք նախկինից արդեն ըստ էության գործող պլան ունենք եւ այդ պլանով կառաջնորդվենք։ Խնդիրն այն է, որ եկեք ամեն ինչ անենք, որպեսզի այդ նախկին առավելագույն ծավալման անհրաժեշտությունը ուղղակի չլինի եւ դա կախված է մեզնից։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ անցնել այսօրվա նիստի օրակարգի հաստատմանը, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ կան, չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, 17-րդ հարցը ֆինանսների նախարարության ներկայացվելիք հարցն է, չեմ առաջարկում քննարկվող դարձնել, բյուջեին առնչվող հարակից օրենքներում փոփոխության նախագծերն է, ուղղակի խնդրում եմ վերաբերմունք արտահայտել առաջարկվող փոփոխության, որովհետև ինքը ենթադրում էր, որ անցյալ տարի կընդունվի, հիմա անցումային դրույթներով առաջարկում ենք, որպեսզի հունվարի 1-ից հետո այս տարվա ծագող հարաբերությունների վրա ազդեցություն ունենա, առաջարկում եմ ուղղակի այս խմբագրությամբ իր նկատմամբ վերաբերմունք արտահայտել, շնորհակալ եմ։ Եթե ընդունվի, համեցեք, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, 13-րդ հարցը չեմ առաջարկում զեկուցող։ Մի րոպե, միջ ձեր ասած հարցին անդրադառնալը, եթե այսինքն չզեկուցվող հարցերի փաթեթի մեջ է ընդունվեց, դրանով վերաբերմունքը կարտահայտվի, այլ վերաբերմունքի անհրաժեշտություն կա։ Պարոն վարչապետ, ուղղակի դրված տարբերակը խմբագրվածը չի, խոսքը դրան էր վերաբերվում, որ խմբագրությամբ դες ներկայացվի ստորագրությունը։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Խոսքը 13-րդ հարցի վերաբերյալ է, պարոն վարչապետ, այնտեղ մի փոքր խմբագրում կատարելու անհրաժեշտություն կա, խնդրում եմ խմբագրված տարբերակով ընդունել։ Տեխնիկական բնույթի հարց։ Առարկություններ կան, չկան առարկություններ, ընդունեցինք ի գիտություն, չկան այլ առարկություններ եւ առաջարկություններ, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 11 Engine Project Compact բաժնի տրեկան ընկերությանը էկոսազատ տնտեսական գործու շահագործողների ռեեստրում ներառելու մասին հարցը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։
Հարգելի գործընկերներ, այս նախագծով առաջարկվում է Էկոս ազատ տնտեսական գոտում ներառել Engine Project.com փակ բաժնետիրական ընկերությանը որպես շահագործող։ Այս ընկերությունը զբաղվում է ծրագրային ապահովման պրոդուկտներ արտադրելով, մասնավորապես ERP համակարգեր շինարարական ընկերությունների, CRM համակարգեր մեծ ընկերությունների համար։ Պլանավորում են 11 աշխատակից ունենալ բարձր վարձատրվող։ Ընդհանուր առմամբ Էկոս ազատ տնտեսական գոտու մասին կարող եմ ավելացնել նաև այն, որ այս պահին կա 8 շահագործող, որից ակտիվ են ընդամենը 3-ը, բայց այս տարվա սկզբից էական հրազդանում գտնվող այս ազատ տնտեսական գոտին ընդհանուր առմամբ ծառայություններ մատուցող ընկերությունների համար հարմար ազատ տնտեսական գոտի է, բայց այս տարվա սկզբից արդեն եւս 3-4 ընկերություն դիմել են, զգացվում է էական ակտիվություն, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, սա նշանակում է, որ ըստ էության թվային տեխնոլոգիական ոլորտի ընկերությունները ծավալվում են նաև դեպի մարզեր եւ սա շատ կարեւոր է, որ Երևանում միայն կենտրոնացած չլինեն, այստեղից բխող սոցիալ-տնտեսական եւ կրթական արդյունքներով եւ կարծում եմ պետք է մենք էլ ամեն ինչ մտածենք, որպեսզի քաջալերենք ընկերություններին, IT ոլորտի ընկերություններին, տեխնոլոգիական, որպեսզի մարզերում ավելի ակտիվ գործունեություն ծավալեն։ Այդ առումով շատ կարևոր նախագիծ եմ համարում։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 14-ը Հայաստանի Հանրապետության Հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծ զեկուցող Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովհաննիսյան։ Խնդրեմ, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, առաջարկվող նախագծով Հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագծով առաջարկվում է ավելացված արժեքի հարկի վերադարձի ժամանակաշրջան նախատեսել ամսական յուրաքանչյուր հաշվետու ամիսը գործող եռամսյակի փոխարեն։ Նպատակ ունենալով կատարելագործել ավելացված արժեքի հարկի վճարման ընդհանուր գործընթացը, նշված առաջարկը հնարավորություն կտա տնտեսվարողներին չսպասել մինչև եռամսյակի ավարտը եւ ամսական արդյունքներով հետ ստանալ սահմանին վճարված կամ ներքին տնտեսության մեջ վճարված ավելացված արժեքի հարկի գումարները։ Առաջարկվող կարգավորումներով յուրաքանչյուր ամսվան հաջորդող յուրաքանչյուր ամսվա վերաբերյալ ներկայացված ավելացված արժեքի հաշվարկի հաջորդ օրը տնտեսվարողները կարող են ներկայացնել ավելացված արժեքի հարկի վերադարձի վերաբերյալ դիմումներ, գործող կարգավորմամբ նշեմ, որ այդ ժամկետը յուրաքանչյուր եռամսյակին հաջորդող ամսվա 21-ի դրությամբ է։ Սա նույնպես լավ հնարավորություն է ավելի արագ տնօրինել գումարները։ Նշված կարգավորումը նպատակ է հետապնդում ավելի պարբերաբար եւ ավելի արագ հնարավորություն տալ տնտեսվարողներին տնօրինել շրջանառու միջոցները եւ այն ներարկել դեպի տնտեսություն։ Միաժամանակ պարզեցված ընթացակարգով ավելացված արժեքի հարկի վերադարձի եռամսյակի համար նախատեսված 40 միլիոն դրամ սահմանաչափը նախատեսվում է յուրաքանչյուր ամսվա համար եւ ըստ էության եռամսյակային կտրվածքով այդ հնարավորությունը պարզեցված ընթացակարգով հարկի գումարներ ստացող տնտեսվարողների համար եռապատկվում է։ Նախագծի վերաբերյալ առարկություններ եւ դիտողություններ չեն եղել, խնդրում եմ հաստատել։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ նաեւ ընդգծել, որ 2018 թվականի դրությամբ այս համակարգը գործում էր 6 ամսյա տրամաբանությամբ եւ ինչն է իմաստը, երբ որ ընկերությունները արտահանում են արտադրանք, մեր օրենսդրությամբ ավելացված արժեքի հարկի չափով գումարը վերադարձվում է տնտեսվարողին։ 2018 թվականի մայիսի դրությամբ այս պրոցեսը հետեւյալն էր, որ գումարը վերադարձում էր 6 ամիսը մեկ, բայց 2018 թվականի մայիսի դրությամբ մենք ունեինք մոտավորապես 100 միլիարդ դրամի պարտք, եթե ես թվերը ճիշտ եմ հիշում տնտեսվարողներին,
նախկինից կուտակված պարտքեր ավելացված արժեքի հարկի վերադարձի։ Նախ մենք առաջին փուլով բավականին էականորեն մաշեցրինք այդ գումարը, այսինքն չվերադարձված գումարները վերադարձրինք։ Հաջորդ փոփոխությունը, որ արեցինք, մենք այս ցիկլը փոխեցինք եռամսյա ժամկետի, դա կարծեմ 2019 թվականին էր, այն ժամանակ մենք հայտարարեցինք, որ պետք է հասնենք նրան, որ գումարները վերադարձվեն ամենամսյա կտրվածքով։ Եվ հիմա մենք արդեն մեր խոստմանը համաձայն վերադառնում ենք արդեն ամենամսյա վերադարձի փուլին։ Ինչ է նշանակում սա տնտեսվարողի համար։ Նախկինում այդ գումարները 3 ամիս, 6 ամիս դե յուրե ըստ էության, որը վերադարձի ենթակա գումար էր, բայց տնտեսվարողը այդ գումարը չէր կարողանում տիրապետել, օգտագործել, ներդնել, որովհետև դա իր մոտ չէր, այսինքն գիտի, որ ինքը գումար ունի, բայց այդ գումարը իր մոտ չէր։ Հիմա ամեն ամիս վերադարձի ենթակա գումարը կվերադարձվի եւ շրջանառու միջոցները տնտեսվարողների կավելանան օրենքի ընդունման պարագայում եւ ելի ուզում եմ ընդգծել, որ սա մեր նախկինում ստանձնած պարտավորության եւ խոստման կատարում է, որը չափազանց կարևոր է եւ ըստ էության ավելացված արժեքի հետ կապված թեման, որը տասնամյակներով շարունակվել է, գոյություն է ունեցել, մենք այսպիսով լուծում ենք եւ ավարտում ենք այս process-ը։ Խնդրեմ հարցեր։ Ես թվերի մեջ չսխալվեցի, չէ՞, պարոն Հովհաննիսյան։ Պարոն վարչապետ, մինչև եռամսյակին անցնել տնտեսվարողների նկատմամբ ԱԱՀ-ի գծով պարտավորությունը շատ ավելին է եղել 2018 թվականի դրությամբ մոտ 200, եթե չեմ սխալվում, 60 միլիարդի սահմաններում։ Ընդհանուր 19 թվականի ընթացքում վերադարձված գումարների չափը կազմել է 175 միլիարդ, իսկ 20 թվականի ընթացքում 139 միլիարդ դրամ։ Համեմատության համար ցանկանայի նաև նշել, որ 2020 թվականի առաջի 2 ամիսներին, հունվար-փետրվար ամիսներին, միայն ԱԱՀ-ի գծով վերադարձված գումարները կազմել են 18.518 միլիոն դրամ, 18 միլիարդ 518 միլիոն դրամ, իսկ 21 թվականի հունվար-փետրվար ամիսներին 21.7 միլիարդ դրամ։ Շնորհակալություն։ Այսինքն մենք ես հիշում եմ, որ 2019 թվականին մենք արդեն չունեինք ժամկետանց վերադարձի ենթակա գումարներ եւ արդեն անցել էինք պլանային ռեժիմի, ըստ էության 230 միլիարդ դրամի կարգի գումարը, որը նախկինում կախված էր տնտեսության վրա, այսինքն դուրս էր բերված տնտեսությունից, մենք կամաց վերադարձրեցինք եւ 19 թվականից ընդամենը ընթացիկ process-ների մեջ ենք եղել, այսինքն ժամկետանց պարտավորություններ չենք ունեցել։ Շատ կարեւոր ընդգծում եւ արձանագրում է։ Խնդրեմ այլ դիտարկումներ, հարցեր, համեցեք, պարոն Գրիգորյան։ Ցեղավելացնեմ, պարոն վարչապետ, որ անցած տարի ես հիշում եմ, որ 42 միլիարդի չափով էլ հիմ պարտք ենք վերադարձրել ԱՀ-ի մասով։ 19 Համեցեք, պարոն Հովհաննիսյան։ Պարոն Գրիգորյանի նշած դիտարկման վերաբերյալ նշեմ, այո, 2019 թվականին սկսած ամբողջ գործընթացի արդյունքում 42.6 միլիարդ դրամ հեշտացված ընթացակարգով նախկին պարտքերը վերադարձվել է տնտեսվարողներին եւ միջինացված, պարոն վարչապետ, ամսվա կտրվածքով տնտեսվարողների նկատմամբ պետության պարտքը կազմում է մոտ 70 միլիարդ դրամ, ընդ որում մենք վերջին ամիսներին արձանագրել ենք ամենացածր պարտքը երբևէ ունեցած պետության կողմից հավավճարողների նկատմամբ մոտ 68 միլիարդ դրամ։ Իհարկե այդ թիվը յուրաքանչյուր ամիս փոփոխվում է, իսկ 70 միլիարդը դա միջինացված պարտքի չափն է, որը կայունություն է պահպանում վերջին ամիսների ընթացքում։ Շնորհակալություն։ Համեցեք։ Պարոն վարչապետ, այդ դեպքում մեծ պատկերից էլ խոսենք, որովհետև սա իրականության մեջ մասնավոր հատվածի համար միջոցների ներգրավման ծախսերի էական կրճատում է, որովհետև նախորդ տարի մենք նաև շահութարկի կանխավճարի ձևը եւ չափը փոխեցինք կանխավճարի իրականացման, որի նպատակը նույնպես կայանում էր հետեւյալում, որ այնուամենայնիվ մաքսիմալ ինչ գործիքակազմ ունեցել ենք լիկվիդայնությունը տնտեսության մեջ թողելու հնարավորությունները ձեռնել ենք։ Դա ինչի է դա բերում։ Դա բերում է նրան, որ ցանկացած երամսյա, 6 ամսյա կամ մեծ կանխավճար շահութարկի, դա մենք պարտավոր ենք հաշվել որպես վարկային միջոց, որը եթե մենք այս բարեփոխումները չենք իրականացում, ըստ էության վարկային միջոց էր համարվում կամ դեպոզիտի դիմաց չստացված եկամուտ տնտեսավարողի համար, եւ այս իմաստով ես կարծում եմ վերջի 2 տարում բավականին լուրջ բաներ են փոփոխել, որպեսզի այդ միջոցների ներգրավման ծախսերը ըստ էության չեզոքացվի մասնավոր հատվածում։ Դուք նկատի ունեք, որ եթե այդ գումարները ըստ էության
եթե չվերադարձվեին, մարդիկ ստիպված էին լինելու գնալ բանկից վարկ վերցնել կամ որևէ այլ միջոց ներգրավել կամ հակառակ դեպքում եթե ներդրման կարիք չունենային, կարող են այդ գումարը տանել բանկում դեպոզիտ դնել եւ դրա դիմաց եկամուտներ ստանալ։ Այո, շփետ, եթե 1 միլիարդ ստանալ հետ ստանալու ավելացված արժեքի հարկի գծով դեբիտոր բանկա պահանջ ունի տնտեսավարողը, եթե իրան այդ գումարի կարիք կա, ապա նշանակում է ինքը 1 միլիարդ 6 ամսով պետք է վարկ ստանար ծախսելով, ենթադրենք դրա մոտավորապես տարեկան 10%, այսինքն դա կկազմեր առնվազն 50 միլիոն դրամ ծախս, կամ իսկ եթե ինքը դրա կարիքը չունի, ինքը կարող է դա 6 ամսով կարող է դեպոզիտ դնի ու ստանալ, ենթադրենք 40 միլիոն հավելյալ եկամուտ։ Այսինքն ուզում եմ ասեմ, սա բացարձակ տեխնիկական չի, սա լրջագույն, կարծում եմ, բարեփոխում է։ Այո, սա ֆունդամենտալ փոփոխություն է, որ տնտեսվարողները իհարկե ժամանակին, այսպես ասած, բարի նախանձով էին նշում այլ երկրների փորձը եւ մենք այն ժամանակ ստանձնել էինք, որ մենք այսպես սահուն գրաֆիկով կգնանք եւ այս հարցը կլուծենք։ Եվ նաեւ 2019 թվականին այո մենք ժամկետանց պարտքեր ընդհանրապես մարեցինք բյուջեի լրացուցիչ եկամուտների հաշվին։ Խնդրեմ պարոն Քերոբյան։ Այստեղ խնդրի կարևորությունը նաև ընդգծում է նրանով, որ այս գործընթացը հիմնականում վերաբերվում է արտահանողներին, այսինքն այն մարդկանց, ովքեր արտահանմամբ են զբաղվում եւ այդ առումով դրացիչ դրամական միջոցների ներարկումը, այսպես ասած, հետ վերադարձը տնտեսվարողներին նաև խթանում է արտահանման աճին եւ պետք է նաև ասել, որ իրականում դրամային միջոցների ներարկման եւ համախառն ներքին արդյունքի էլաստիկությունը իրարից շատ ակնհայտ է, այսինքն սա ուղիղ ազդեցություն ունենալու հնայի վերականգնման վրա։ Ես էլի շատ ճիշտ դիտարկում արեցիք, ես ուզում եմ հիշեցնել, որ մենք կառավարության ծրագրում ընդգծել ենք, որ մենք ուզում ենք ունենալ արտահանմանը միտված տնտեսություն եւ հետեւաբար այսպիսի խթանների գոյությունը հենց այն քայլերից մեկն է, որ լրացուցիչ խթան պիտի տա տնտեսվարողներին եւ աջակցություն լինի տնտեսվարողներին, որպեսզի արտահանումը առավել հետաքրքրական ուղղություն դառնա։ Պարոն Հովհաննիսյան, բան ունեիք ավելացնելու համեցեք։ Վարչապետ, ուղղակի ուզում տեղեկացնեմ, որ մինչև հիմա էլ գործող կարգավորումներով արտահանման գործարքներին վերաբերող ավելացված արժեքի հարկը, զրոյական դրույքաչափով հարկվող ներկայիս կարգավորումներով է նախատեսված է ամսական կտրվածքով վերադարձման կարգավորումը։ Պայմանը արդենից նախատեսված է եւ այս առաջարկով մենք միասնական ենք դարձնում այ վերադարձի մեխանիզմը։ Եվ որպես մեխանիզմի զարգացման հետագա ուղղություն մենք քննարկում ենք ներկայումս նաև սահմանին վճարվող ավելացված արժեքի հարկի վերացման առաջարկները, ինչը իրենից շատ ավելի լավ եւ խթանիչ պայմաններ կստեղծի տնտեսվարողների համար, այսինքն ապրանքների մաքսազերծման գծով ավելացված արժեքի հարկ սահմանին չվճարեն։ Սակայն հաշվի առնելով ներկայիս վարչարարական ռիսկերը եւ այն հնարավոր առաջացող խնդիրները, որոնց զսպման ուղղությամբ պետք է վարչարարությունը կատարելագործել, այս փուլում դեռևս որպես վարչարարություն իրականացնող մարմին նպատակահարմարություն չեն գտնում։ Դա մի փոքր ավելի ուշ, երբ որ կհասնենք հարկային կարգապահության համապատասխան մակարդակի։ Շնորհակալ։ Այո, բայց դա էլ պետք է արվի անպայման եւ մենք հետեւականորեն պետք է նաեւ այդ նորամուծությունը մտցնենք։ Պարոն Ջանջուղազյան, խնդրեմ բաններ։ Շնորհակալ եմ։ Հավանաբար այս քննարկումը նաեւ ուղերձ է մեր գործընկերներին, տնտեսավարողներին, որ այս բոլոր դրական փոփոխությունների արդյունքի հաստատումը կամ վկայությունը ակնկալում է, որ պետք է լինի արտադրողականության բարձրացումը եւ մեր տնտեսական բոլոր ցուցանիշների դրական զարգացումները, այլապես ինքնանպատակ կլինի, հետեւաբար մենք ինչ-որ ժամանակ հետո ենթադրվում է, որ պետք է բոլորս իրար հետ կարողանանք ճաշակել արդյունքները այս կատարված փոփոխությունների։ Սա այլ կերպ ասած ուղերձ է մեր տնտեսավարողներին, որ այդ միջոցները լավագույն եղանակով օգտագործվեն մեր տնտեսության արտադրողականության բարձրացման համար, որը լավանալու շատ տեղ ունի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, վերջերս հրապարակվել էր, թե չէր հրապարակվել, համենայն դեպս ինձ ուղարկվել է զեկույց արտադրողականության վերաբերյալ,
Պարզաբանեմ արտադրողականությունը հետևյալի մասին է, թե մեկ աշխատողը, մեկ գործավորը մեկ ժամվա աշխատանքի ընթացքում քանի դրամի կամ դոլարի կամ որևէ առույթով արժեք է ստեղծում։ Եվ այս առումով իհարկե մենք շատ զիջում ենք աշխարհի զարգացած երկրներին, ոչ միայն աշխարհի զարգացած երկրներին, այլև շատ զարգացող երկրներին, այդ թվում ԵԱՏՄ երկրների շարքում էլ ամենևին առաջնային տեղ չունենք եւ այս առումով պարոն Ջանջուղազյանի դիտարկումը իհարկե չափազանց կարեւոր է, բայց գիտեք ես ելի ուզում եմ հետեւյալի վրա մեր ուշադրությունը հրավիրել, տեսեք մենք շատ դեպքերում կարիք ունենք չափազանց կարեւոր խնդիրները, տերմինները հնարավորինս մատչելի դարձնել հանրությանը, այդ թվում տնտեսվարող հանրությանը, որովհետև ի վերջո, երբ որ արտադրողականություն տերմինը միշտ չի որ եղել է տնտեսության մեջ, 20-րդ դարի սկզբին թե կեսերին Նոբելյան մրցանակի արժանացած տնտեսագետը արձանագրել է, որ տնտեսության մեջ կա այսպիսի կոմպոնենտ, ինչպիսին արտադրողականությունն է։ Հիմա հարց, արդյոք մեր բոլոր տնտեսվարողները իրենց տարեկան պլանները կազմելիս, իրենց ծախսեր եկամուտները հաշվարկելիս, արդյոք հաշվի առնում են արտադրողականության կոմպոնենտը։ Վստահ չեմ, որ այդպես է։ Համենայն դեպս իմ գործընկերներից մեկը վերջերս, երբ որ մի քննարկում էինք ունենում, ինքը պատմում էր իր փորձի մասին, երբ որ իրենց ընկերության գործերը այդքան էլ լավ չէին գնում, իրենք չէին հասկանում, թե ոնց որ ամեն ճիշտ են անում, ինչի գործերը առաջ չեն գնում։ Եվ երբ որ օտարերկրյա խորհրդատուներ են հրավիրել, առաջին հարցը եղել է ձեր արտադրողականության ցուցանիշը ինչպիսին է, եւ պարզվել է, որ ընկերությունում ոչ մեկ դրա մասին չի լսել ընդհանրապես, այդ ինչ է այդ արտադրողականության ցուցանիշը։ Եվ ընկերության առողջացման գործընթացը սկսվել է արտադրողականության ցուցանիշից։ Ասենք խոսքը տվյալ դեպքում սուպերմարկետի մասին էր, որտեղ արտադրողականության ցուցանիշը հետևյալն էր, թե մի աշխատողը, մի վաճառողը մի ժամում քանի հաճախորդի է սպասարկում։ Այսինքն մի հաճախորդի սպասարկելու համար քանի աշխատող են իրենք պահում։ Եվ սրանից բխող ես նկատի ունեմ պարոն Ջանջուղազյան, ինչպես մենք թվայնացման ոլորտում ենք խոսում, այնպես էլ մենք անընդհատ մարդկանց ասում ենք, որ պետք է արտադրողականությունը բարձրացնել, բայց մենք պետք է մարդկանց նաև ներկայացնենք, թե արտադրողականությունը ինչ է, այդ ինչպես է պետք բարձրացնել։ Եվ այո, կան ընկերություններ, որոնք ունեն միջոցներ, որ ներդնեն, խորհրդատուներ հրավիրեն, որոնք այս պարզաբանները եւ պլանները տան, բայց առնվազն, որ մենք մարդկանց մեր տնտեսվարողներին հուշենք, օգնենք, աջակցենք, որ իրենց աշխատանքային օրակարգում ունենան նաև տող աշխատանքի արտադրողականության ավելացում, սա շատ կարևոր է։ Եվ այս խոսակցությունը իհարկե անպայմանորեն այդ ընկալումները փոխելու կարևոր մաս է, որովհետև հրապարակային մենք քննարկում ենք այս հարցերը, եթե այս քննարկման արդյունքում ինչ որ թվով տնտեսվարողներ արձանագրեն, որ իրենք էլ իրենց աշխատանքի մեջ իրենք չգիտեն իրենց ընկերության արտադրողականությունը, գործակիցը, գուցե թե սա խթան կհանդիսանա նրանց համար, որ փորձեն այդ հարցի պատասխանը գտնել։ Եվ գուցե այդ հարցի պատասխանը գտնելիս իրենց շատ խնդիրներ թվային տեսքով ուղղակի իրանց սեղանին կդրվի։ Բանն եք ասելու, համեցեք բան։ Մի քանի բան ավելացնելու, հարգելի գործընկերներ, առաջինը ուզում եի ձեր ասածին ոնց որ արձագանքեի, որ այ հետ կապված բարելավումները դեռևս չենք ավարտել եւ Պեկի նախագահի ասածն էս դրան վերաբերում, որ փորձենք վարչարությունը լավացնելու զուգընթաց սահմանին գանձվող ահանել չվերցնենք, դրանով եւս լրացիչ գումարներ թողնելով տնտեսության մեջ, իհարկե դա պետք է զուգորդվի նաև մեր բյուջեի եւ վարչարական հնարավորությունների հետ, բայց դա մեր այսպես ասած ցանկությունների ցուցակումն է։ Երկրորդը արտադրողականության հետ կապված, իհարկե դա մեր տնտեսության ամենամեծ խնդիրներից է, ես թվերով ասեմ,
Եթե Հայաստանում իմ արդում մի ժամվա միջին արտադրողականությունը մոտ $6 հավասար է, ապա ԵԱՏՄ երկրների միջինը դրանից կրկնակի ավել է, իսկ OECD $11.5 կարգ է, իսկ OECD երկրների միջինը $43 է, դա նշանակում է մենք շատ զիջում ենք մեր մրցակից, ես կասեի, երկրների արտադրողականությանը եւ այստեղ էկոնոմիկայի նախարարությունը հիմա արդեն մի շարք ծրագրեր է մշակում եւ շուտով կներկայացվի ձեզ մեծ ընկերություններին եւ միջին ընկերություններին արտադրողականության աճի գործում օգնելու հարցում, իսկն խորհրդատվական օգնություն եւ տեխնոլոգիական օգնություն, նաեւ մեր կողմից հիմա վերախմբագրվող առաջին ծրագրի մեջ մենք նաեւ այդ կոմպոնենտները մտցնում ենք արտադրողականության աճի եւ տնտեսության մոդեռնիզացիայի, ես կասեի։ Շատ լավ, էլի շատ կարևոր էր թվերը արձանագրել Հայաստանի Հանրապետությունում աշխատանքի արտադրողականությունը $6 է, այսինքն միջինացված բոլորը միասին, այսինքն սա չի նշանակում, որ Հայաստանում աշխատող չկա, որ մեկ ժամվա ընթացքում ենթադրենք $50 արժեք է ստեղծում, բայց միջինացված Հայաստանում $6 է, ԵԱՏՄ-ի միջինը $11 է, իսկ աշխարհի զարգացած երկրների Պարագայում $43 է։ Իհարկե երկրներ կան, որտեղ $100 անցնում է աշխատանքի արտադրողականությունը եւ այստեղ թվային մաթեմատիկական ձևով մեր խնդիրները, խնդիրները կարծում եմ ի հայտ են գալիս եւ շատ կարեւոր է պարոն Քերոբյան, որ այդ ծրագիրը հաջող իրականացվի, դրանով մենք եւ տնտեսությանը, եւ պետությանը, եւ գործարարներին էականորեն օգնած կլինենք։ Համեցեք պարոն ջան։ Շնորհակալ եմ, քանի որ այսպեսի քննարկում ծավալվեց, կարծում եմ մի ցուցանիշ էլ արժի հաշվի առնել եւ այս ելակետային տվյալները, որ պարոն Քերոբյանը արտահայտությունորեն ներկայացրեց, մեզ պիտի ոչ թե ընկճի, այլ ընդհակառակը պետքա հիմք հանդիսանա մեր հետագա անելիքների համար, իսկ այդ ցուցանիշը, որի մասին ուզում եի ասել, դա աճի տեմպն է, որտեղ պարզ է, որ ելակետով մենք տարբեր ենք եւ դրա համար շատ ավելի կարեւոր է, որ մենք ավելի արագ աճի տեմպ ունենանք, որպեսզի կարողանանք նվազեցնել խզումը համեմատաբար բարվոք վիճակում գտնվող համեմատության այդ ցուցանիշների համատեքստում ու այս տեսակետից այդ աճի տեմպը նույնպես ցավոք սրտի առայժմ համեստ է մեր ունեցածը, որտեվ այդ նույն զեկույցը ինչի մասին որ դուք հիշատակեցիք, նաև դրա արձանագրումն ունի, այդտեղ նույնպես մեծ անելիք կա, բայց նորից եմ ասում, սա ոչ թե պետք է մեզ գցի հաստատության մեջ, այլ ընդհակառակը մեզ պետք է լրիվ մոտիվացնի, որպեսզի մենք օր առաջ փոխենք իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, աճի տեմպը իհարկե շատ կարևոր է, որովհետև այս բարձր ցուցանիշով երկրներն էլ իրանք ոչ թե նահանջում են կամ նույն տեղում կանգնած են, այլ իրենք շարունակում են բարելավել իրենց ցուցանիշները, ավելի արագ բարելավել, քան նախկինում։ Եվ տեխնոլոգիական նորամուծությունները իհարկե այս process-ի ամենակարևոր խթանն են։ Համեցեք, պարոն Նավի։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քանի որ այսքան լայն խոսեցինք այս թեմայի շուրջ, ուզում եմ նաև մի շեշտադրում անել երկու հիմնական կոմպոնենտների մասին արտադրողականությանը վերաբերող։ Առաջինը տեխնոլոգիական գնահատման եւ տեխնոլոգիական զարգացման կոմպոնենտն է տարբեր ընկերություններում, որոնք որ էականորեն կարող են տեխնոլոգիաներ ներդնելով եւ ներգրավելով մասնագետներ համապատասխանաբար արտադրողականության էական աճապահովել եւ երկրորդ խնդիրը, որ մեզ մոտ առկա է, դա է կորպորատիվ կառավարման մշակույթի չասեմ բացակայությունը, բայց ընդհանուր առմամբ նման մշակույթի տարածվածությունն է եւ այս երկու ուղղությամբ էլ եւ էկոնոմիկայի նախարարության հետ եւ կենտրոնական բանկի հետ մենք քննարկումներ ունենք, որպեսզի համապատասխանաբար կառավարությունը առաջարկություններ ներկայացնի ծրագրերի, որոնք որ կարող են խթանել տեխնոլոգիական
տեխնոլոգիապես վերազինում ընկերությունների, ինչպես նաև խթանել կորպորատիվ կառավարման մշակույթի ներդրում ընկերություններում, արդեն որոշակի, կարելի ասել, նախնական մտքեր կան եւ կարծում եմ հենց այս տարվա ընթացքում այդ ծրագիրը կներկայացնենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, կարծում եմ արժի քվեարկել արդեն հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 22-ը, ներդրումային սոցիալական ծրագրին հավանություն տալու GM Construction սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը ուղղակի վաճառքի ձևով հողամաս օտարելուն համաձայնություն տալու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սույն նախագծով նախատեսվում է համաձայնություն տալ Երևան քաղաքի վարչական տարածքում գտնվող Երևանի շինարարների փողոցի 23/9 հասցեի համայնքային սեփականություն հանդիսացող 0.02 հեկտար մակերեսով հողամասը բազմաբնակարան բնակելի շենք կառուցելու նպատակով GM Construction սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը ուղղակի վաճառքի ձևով օտարելուն եւ հավանություն տալ ընկերության կողմից ներկայացված ներդրումային սոցիալական ծրագրին։ Ներդրումային ծրագիրը բաղկացած է թվով 2 բազմաբնակարան բնակելի շենքից եւ իրականացվելու է 2 փուլով։ Առաջին փուլում ընկերությունը պարտավորում է սեփականության իրավունքով իրեն պատկանող շինարարների փողոց 23/1 հասցեում կառուցվող բազմաբնակարան շենքից տրամադրել մոտ 2000 քառակուսի մետր մակերեսով բնակելի տարածք շինարարների փողոց 23 հասցեում բնակվող 3-րդ կարգի վթարային շենքի բնակիչներին վերաբնակեցնելու նպատակով։ Այս փուլում նախատեսվում է կառուցել 11556 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով 18 վերգետնյա եւ 2 ստորգետնյա հարկ ունեցող բազմաբնակարան բնակելի շենք, որն ունենալու է 94 բնակարան եւ 22 ստորգետնյա ավտոկայանատեղի։ Երկրորդ փուլում արդեն նախատեսվում է ապամոնտաժել շինարարների փողոցի 23 հասցեում գտնվող 3-րդ կարգի վթարային շենքը եւ տեղում կառուցել 16408 քառակուսի մետր մակերեսով 18 վերգետնյա եւ 2 ստորգետնյա հարկ ունեցող բազմաբնակարան բնակելի շենք։ Այս փուլը նախատեսվում է սկսել օրենսդրությամբ սահմանված կարգով շինարարների փողոց 23 հասցեում գտնվող 3-րդ կարգի վթարային շենքի բնակիչներին վերաբնակեցնելուց կամ համապատասխան փոխհատուցում տալուց հետո։ Պարոն վարչապետ, ուզում եմ նշել, որ այս ծրագիրը շատ կարևոր է Երևան քաղաքի բնակֆոնդը թարմացնելու համար, որովհետև սա կարող է լավ նախադեպ դառնալ եւ մասնավորապես շինարարների փողոցի եւ ընդհանրապես Չերյոմուշկա թաղամասի ու 60-ական թվականներին կառուցված մեր բնակֆոնդը թարմացնելու ուղղությամբ աշխատանքներ կատարելու համար։ Սա լավ նախադեպ է եւ եթե հաջողի, մենք կարող ենք առաջիկա տարիներին Երևանի բնակֆոնդը թարմացնելու լայն հնարավորություն ստանալ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ըստ էության այս ծրագիրը նույնպես մեր բավական երկարատև քննարկումների արդյունք է։ Մենք այս հարցի քննարկումը սկսել ենք 2019 թվականին, հիմա ես մտածում էի, թե արդյոք բավարար արագություն է սա հարցի լուծման առաջին փուլ մտնելու համար, թե ոչ, երևի ոչ, բայց եթե 2020 թվականի առանձնահատկությունները հաշվի առնենք, ամեն դեպքում ինչն է էությունը հարցի, Երևանում եւ Հանրապետությունում կան բազմաթիվ վթարային շենքեր եւ այդ շենքերը կառուցվել են ժամանակին պետական միջոցներով, խորհրդային միության ժամանակներում եւ այդ շենքերը բնականները այժմ հանդիսանում են քաղաքացիների սեփականություն։ Քաղաքացիները ակնկալում են, որ պետությունը որևէ ձևով աջակցի, որպեսզի իրենց բնակֆոնդը, այսինքն վթարային բնակֆոնդի փոխարեն ունենան նորմալ բնակֆոնդ։ Բնականաբար պետությունը այսօրվա պայմաններում եւ այսօրվա տրամաբանության մեջ չի կարող այդ ծավալի բնակարանաշինություն իրականացնել։ Եվ հետեւաբար գաղափարը կայանում էր հետեւյալում. սկսել Երևանից հետեւյալ տրամաբանությամբ, որ շինարարական ներդրումային հետաքրքրություն ունեցող տարածքներում գտնվող վթարային շենքերի տարածքները հատկացնել
ներդրողին կառուցապատման համար այն պայմանով, որ ինքը կապահովի քաղաքացիների այդ շենքում ապրող քաղաքացիների ժամանակավոր տեղափոխումը այլ բնակելի տարածք եւ նոր այդ տեղում շենքը ապամոնտաժելու եւ նոր շենք կառուցելուց հետո այդ նախկինում այդ տարածքում բնակված ընտանիքներին կհատկացնի նոր բնակարաններ թվում է թե շատ պարզ մեխանիզմ է, բայց ինքը իրականում ունի բազմաթիվ բարդություններ եւ այս բարդությունները լուծելու մեջ է, ինչպես ասում են, մանրուքների մեջ է խնդիրները։ Ես ինչ որ բան սխալ շարադրեցի ասվածի մեջ, համեցեք։ Սխալ չէ, պարոն վարչապետ, դուք ներկայացրիք մեր քննարկումների տրամաբանությունը, սակայն քննարկումների արդյունքում եկել ենք նրան, որ ընկերությունը եւ բնակիչը իրավահարաբերությունները իրար հետ են կարգավորում, բայց նաեւ պայման կա, որ պիտի քաղաքացիների պահանջները բավարարվեն կամ բնակֆոնդի տեսքով կամ փոխհատուցման տեսքով։ Հա, այսինքն քաղաքացին կարող գումար ուզի գնա ուրիշ տեղ։ Միևնույն ժամանակ բնակելի տարածքը ժամանակավոր չի լինում, քանի որ գտնվում է նույն հատվածում նոր կառուցվող շենքում տրամադրվում է, հետո այնտեղ լինելու է նաև խաղահրապարակ եւ այլն եւ այլն։ Ժամանակավոր բնակ տարածք չենք տրամադրում, միանգամից տրամադրում ենք կառուցված տարածքը։ Հա, ուրիշ շենք, այսինքն ինքը մի հատ շենք կառուցած պատրաստ ունենում, հա։ Այո, պարոն վարչապետ։ Հին շենքի բնակիչներին տեղափոխում, պայմանավորվում է կամ այդ շենք կամ փոխհատուցում մարդիկ գնում են ուրիշ տեղ են բնակարան ձեռք բերում եւ հին շենքի տարածքը ուղղակի ինքը վերցնում է եւ նոր կառուցապատում է իրականացնում։ Ընդհանուր առմամբ այդ տրամաբանությունը մի փոքր այլ նրբություններով։ Շատ լավ։ Եվ հիմա ծրագիրը պիտի մեկնարկի։ Եթե այս կոնկրետ ծրագիրը հաջողությամբ իրականացվեց, սա նշանակում է, որ գործարկվել է մեխանիզմ, որով առնվազն առաջին փուլում Երևանի վթարային շենքերի խնդիրը կլուծվի, իհարկե հույս ունենք, որ նաև զարգացումները կբերեն նրան, որ մենք նաև մարզերում կունենանք այսպիսի զարգացումներ, մենք մեր մարզերում նույնպես ունենք այդպիսի խնդիրներ եւ եթե մեխանիզմը սկսեց աշխատել, այդ մեխանիզմով գործնականում կարող ենք ասել, որ ռազմավարական առումով հարցը լուծման ռելսերի վրա է դրված։ Համեցեք հարցեր, դիտարկումներ, համեցեք պարոն Ջանջուղաց։ Շնորհակալություն։ Խորհրդային տարիներին իսկապես մեծ աշխատանք անելու արդյունքում այդ խնդիրը լուծվել է եւ հասարակական հարաբերությունների փոփոխությունից հետո ցավոք մտածողությունը շարունակում է մնալ դեռ խորհրդային ժամանակահատվածի տրամաբանության մեջ եւ թեպետ կա սեփականություն եւ ճանաչված է այդ սեփականությունը նաեւ ընդհանուր բաժնեմասային, այսինքն ընդհանուր օգտագործման տարածքների համար, բայց դրա անկալումը դեռևս շարունակում է մնալ այնպես, որ դա ըստ էության պետության սեփականությունն է ավաղ, բայց ենթադրվում է, որ սա ժամանակավոր հարց է, որտեղ երբ որ այսպիսի ճանապարհով լուծումներ տրվի եւ նույն օգտագործողին, շահագործողին մոտ փոխվի վերաբերմունքը եւ ընկալումը, սա կդարձնի արդեն այդ սեփականության նկատմամբ նաեւ հոգ տանելու առիթ եւ հիմք, որտեղ այլապես մենք կունենանք այն խնդիրը, ինչ որ այսօր ունենք մշտապես, այսինքն կա այն նախկին ժամանակահատվածից մնացած ընկալում, որ պետությունը պիտի կառուցի եւ պետության միջոցով պիտի կազմակերպվի ամբողջ շահագործման գործընթացը, ինչը բերել է բնակֆոնդի այսպիսի մաշվածության աշճանի, հիմա սա լավ ճանապարհ է ենթադրաբար, որպես մոդել օգտագործվի եւ հետագայում այդ խնդիրը լուծվի ոչ միայն ֆիզիկապես եւ միանվագ, այլ ինքը վերածվի ինքն իրեն աշխատող մեխանիզմի եւ հնարավորություն ունենանք ունենալ ավելի լավ ֆոնդ։ Բայց քանի որ ոչինչ հենց այնպես չի լինում, նաեւ մի խնդրի մասին եմ ուզում հիմա նշում անել, ոչ թե այս պայն հենց այս որոշման հետ կապված, այլ նաեւ առաջարկ, որ հաշվի առնվի հնարավոր հարկային հետևանքները այս ամբողջ գործարքների արդյունքում։ Արդյոք դրանք հաշվի առնված են, թե ոչ այս պահին կդժվարանամ ասել, բայց բոլոր դեպքերում պետք է դա հաշվի առնելով գործարքները մինչև վերջ հասցվի, որպեսզի հետո փաստի առաջ չկանգնենք։ Դա տեխնիկայի հարց է կարծում եմ եւ իր լուծումն ունեցող խնդիր է։ Շնորհակալ եմ։
Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Ջանջուղազյան, այլ դիտարկումներ չկան, ձեր ասացի համեցեք պարոն Ղուլիев։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կուզեի տեղեկացնեի, որ կոմիտեի կողմից իրականացված ուսումնասիրությունների եւ ձեր հանձնարարությամբ արդեն ճշտումների արդյունքում այսօր հանրապետությունում մենք ունենք 600-ից ավել 3-րդ, 4-րդ կարգի վթարային շենքեր, մոտ 95, որից մոտ 95-ը 4-րդ կարգի է։ Դրանց զգալի մասը գտնվում է Երևան քաղաքում, Գյումրիում, Շիրակում եւ Լոռիում։ Եվ նման ծրագրերը շատ կարևոր են եւ այդպիսի ծրագրերի նաեւ ներդրումային առաջարկներ կան նաեւ այլ կառուցապատողների կողմից։ Միաժամանակ կուզեի տեղեկացնել ձեզ, պարոն վարչապետ, որ կոմիտեի կողմից մշակվել է եւ շրջանառվել եւ այսօր կառավարությունում է գտնվում արդեն վթարային շենքերի վերականգնման ուղղությամբ, վթարային ֆոնդի վերականգնման ուղղությամբ կառավարությամբ իրականացվելիք քայլերի վերաբերյալ հայեցակարգը, որը նաեւ ընդունելու պարագայում կսահմանի այն քայլերը եւ այն մոտեցումները, որ պետք է պետության կողմից իրականացվեն նման դեպքերում։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Այլ հարցեր, դիտարկումներ չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ընդգծել, որ այսօրվա կառավարության նիստին ներկա են հանրապետության մարզպետները եւ մենք առաջիկայում այդ պրակտիկան կշարունակենք։ Ընթացած միջավայր այսօր տենց միջավայրին ծանոթացա մեր գործընկերները, հետագայում կարծում եմ ավելի ակտիվ եւ արդյունավետ կդարձնենք նրանց մասնակցությունը։ Ուրախ եմ ձեզ տեսնել, պարոնայք մարզպետներ, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված։ Շնորհակալություն։